Կոռուպցիայի դեմ պայքարը եւ հասարակության եւ պետության խնդիրն է, պետք է դրա դեմ միահամուռ ուժերով պայքարել։ Կոռուպցիայի դեմ պայքարը այսօր շատ կարեւոր է Հայաստանում եւ նաեւ իրենց խոսքը ունեն այդ պայքարում ասելու եւ իրենց անելիքը ունեն անելու քաղաքացիական հասարակության կազմակերպությունները։ Կոռուպցիայի դեմ համակարգված պայքարելու համար ոլորտում գիտելիքներ ունենալը շատ անհրաժեշտ է։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան և ինֆորմացիա ազատության կենտրոնը Երևանում երորյա հակակոռուպցիոն ուսուցում է կազմակերպել Երևանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և ԶԼՄ-ների համար։ Կարծում եմ նմանատիպ դասընթացները պետք է ավելի շատ լինեն և ավելի հսկայական զանգվածներ ներառեն, քանի որ կոռուպցիայի դեմ պայքարը միակողմանի գործընթաց լինել չի կարող և միայն պետության կամ միայն հասարակության կողմից մեխանիզմների ձևավորում կամ առանձին կառույցների կողմից որոշակի պայքարի միջոցների ձեռնարկումը հնարավորություն չի ձեռնի հանրապետության մակարդակով կոռուպցիան բոլոր ոլորտներում հասնել նվազագույն մակարդակի։ Ուսուցման թեմայի վերաբերյալ քննարկումները թեժ են, մասնակիցները համակարծիք են մի հարցում՝ կոռուպցիայի դեմ պետք է պայքարել համատեղ, բայց պայքարն այս պահին արդյունավետ չէ։ Կարծում եմ դեռևս մեր հասարակության մեջ ձևավորված չէ մշակույթ հակակոռուպցիոն քայլեր ձեռնարկելու կամ պայքարելու կոռուպցիայի դեմ։ Երբ որ մեր իրավագիտակցության մեջ կզարգացնենք այդ միտքը և կձևավորենք մշակույթը, որ պետք է պայքարենք կոռուպցիա երևույթի դեմ կամ կոռուպցիոն ռիսկեր պարունակող երևույթների դեմ, միգուցե արդեն կհասնենք հաջողությունների։ Երորյա ուսուցման օրակարգում լավ բարեխիղճ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմությունը, առաջացման պատճառները եւ այլն։ Մասնակիցները ճանոթացան հակակոռուպցիոն հանրային մոնիթորինգի հասկացությանը, մեթոդաբանությանը, միջազգային փորձին, քննարկեցին կառավարության ծրագիրը եւ իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը, հակակոռուպցիոն կոալիցիաներ ստեղծելու միջազգային փորձն ու մեխանիզմները, կատարեցին գործնական աշխատանքներ։ Ուսուցման ծրագրում են նաև լրագրողական հետաքննության իրականացման կարգն ու առանձնահատկությունները, տեղեկատվություն ստանալու մեխանիզմներն ու աղբյուրները։ Տրամադրված նյութերը եւ առհասարակ դասախոսությունները բավականին օգտակար էին ըստինձ, ինձ առավել եւս շատ ավելի հետաքրքիր են, որտեւ ինձ համար ավելի նոր ոլորտ է։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած քաղաքացիական հասարակության կազմակերպությունները եւ զանգվածային լրատվության միջոցները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման եւ համապատասխան մոնիթորինգային վերահսկողական եւ հետաքննական ծրագրի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։